Բարև բոլորին, շատ ուրախ եմ նորից ձեր մեջ եմ։ Այս երրորդ անգամն է, որ առիթ եմ ունենում այստեղ խոսալու։ Շնորհակալ եմ հատուկ եղբայր Ամլետից այս առիթ ստեղծելու համար։ Ուրեմն, այդպես որ իմանում եք, խաչ վերած է և մենք խոսանք խաչի մասին։ Պողոս առաքյալ ասում է, մենք քարոզում ենք խաչված Քրիստոսին։ Եվ ես կարծում եմ ամեն քարոզիչի բուն քարոզը, իսկական պատկամը, որ պետք է փոխանցի այդ է, Քրիստոսի, խաչված Քրիստոսին քարոզելը։ Նույնպես ամեն հավատացյալ նույն կոչում ունի, որ պետք է խաչված Քրիստոսին քարոզի։ Խաչը ավետարանի և քրիստոնեության կենտրոնն է։ Խաչ բառն օգտակարանում 87 անգամ օգտագործվել է, և ոչ միայն օգտակարանում, 5 տակարանում Դավիթ մարգարեն 1000 տարինախկան Քրիստոսից, այն ժամանակ, որ խաչելության պատիժը չկար, մարգարացավ Քրիստոսի մասին Սաղմոս 22-ի և ասավ, «Իմ ձեռքերը և ոտքերը ծակված են»։ Եվ մենք պաշտում ենք այդ տիրոջ, որ իր ձեռքերը և ոտքերը ծակված է։ Մենք մեծարում ենք այդ տիրոջ, որ ձեռքերն ու ոտքերը մեր համար ծակվեց։ Մենք սիրում ենք նման տիրոջը։ Խաչի քարոշչությունը Աստծո զորությունն է, և խաչը մեր պարծանքը, մեր ուրախությունը։ Մենք խաչասեր ազգ ենք, և խաչը մեծարում ենք, խաչը հարգում ենք, խաչը սիրում ենք, և խաչյալին պաշտում ենք, որովհետև խաչի միջոցով է, որ մեր փրկագործության գործը կատարվեց։ Եվ խաչը, այդպես որ քիչ առաջ եղբայր Ամլետը հարցնում էր, հարության պատճառով խաչը մեր համար ոչ միայն վատ դեպք չի, այլ ուրախալի տոն է, որովհետև գիտենք, եթե Քրիստոս չմեռներ, եթե Քրիստոս չխաչվեր, մեր աղոթները, մեր եկեղեցու գալը, ոչ մի բան չէր կարող մեզ տանել Աստծո ներկայության ներս։ Քրիստոսի խաչը դուրը բացավ մեր համար, որպեսզի մենք առիթ ունենանք և իրավունք ունենանք, որ Աստծո որդիներ լինենք։ Բոլորն կրոնները և աղանդավորները, որ ուրանում են խաչը, ուրանում են խաչի զորությունը, ծաղրում են խաչին, Աստծո խոսքը ասում է, դրանք կորստյան որդիներ են, նրանց, որ խաչի քարոշչությունը իրանց համար հիմարություն է, դրանք դեպի կորուստ են գնում։ Բայց մեզ համար խաչի պատկանը, որ այսօր մենք մասին խոսանք, Աստծո զորությունն է։ Այս պատկանը մենք պետք է լսենք և օգտագործենք մեր կյանքերի ներս։ Նոր մի անհավատ մարդ մի քարոզիչից հարցնում է, որ ինչու դուք, որ ասում եք Հիսուսի արյունը ամեն մեղքերը ներում է, ինչու այսքան աշխարհում մեղք կա, ինչու Հիսուսի արյունը մեղքերը չի ները։ Այդ քարոզիչը պատասխանում է, որ աշխարհում շատ օճարներ կա, սապոններ կա, բայց շատ կեղտոտ մարդիկ կան։ Պատճառը ինչ է, պատճառը այդ է, որ մարդիկ չեն օգտագործում դրանից իրենց մաքրելու համար։ Նույնպես Քրիստոսի արյունը մաքրելու և սրբելու է բոլոր նրանց, որ հավատքով ընդունեն այդ իրանց կյանքի ներս։ Եվ իմ խնդրանք սա ձեր բոլորից, որ այն գործը, որ Քրիստոս խաչի վրա արավ, անարդյունք չթողնենք, օգտագործենք այդ արդյունքների, որ Քրիստոսը խաչի վրա մեր համար չարչարավավ։ Աստու խոսքը ասում է, Քրիստոսը ամոթը արհամարեց այն ուրախության համար, որ իր արջև ուներ։ Եվ ուրախություն ինչ էր իր զավակները։ Մենք այսօր, որ հավաքվել ենք այստեղ, և բոլորն հավատացյալները, որ այսօր եկեղեցում են, բոլորն հավատացյալները, որ սիրում են տիրոջը, աղոթում են, Աստու խոսքը կարդում են, միասնական ժողովների, աղոթների մասնակցում են, բոլոր դրանք Աստծո ուրախությունն են, դուք Աստծո ուրախությունն եք,
հավատացեք եւ ապրեք դա։ Ուրեմն այսօր այդպես որ ասամ ուզում եմ խոսամ խաչի խաչելության արդյունքների մասին։ Ամենակարևոր արդյունքը դա էր որ Քրիստոս խաչվավ որպեսզի մեր մեղքերը ներվեն։ Եսայա մարգարեն 700 տարի Քրիստոսից առաջ մարգարացավ Քրիստոսի մասին ասած նա խոցվեց մեր մեղքերի համար եւ մեր անարության համար դատապարտվեց։ Խաչի միջոցով մենք տեսնում ենք Աստծո սերը։ Ոչ մի ժամանակ մի քրիստոնյա իրավունք չունի կասկածելու Աստծո սիրո մասին։ Ինչ էլ որ պատահի մեր կյանքում, ինչ դժվարություն էլ որ պատահի, մենք իրավունք չունենք կասկածելու, որովհետև արդեն սերը Աստված իրան փաստել է։ Աստու խոսքը ասում Աստված իր սերը փաստեց մեզ հանդեպ։ Ուրիշ տեղ ասում է սրանից մեծ սեր չկա, որ մի օքիրա կյանքը տա ուրիշի համար, եւ Աստված իր կյանքը տվեց մեզ համար։ Նա մեռա, որպեսզի մենք ապրենք։ Ավետարանի պարս պատկա մեզ է, Քրիստոս մեռավ ինձ համար, որ ես ապրեմ իր համար։ Ուրիշ տեղ Կողոսացիսին այս Պողոս առաքյալ ասում է, նա այն պարտամուրհակը, որ մեր դեմ էր, մեր ամեն մեկի դեմ մատ պարտամուրհակ կա գրված, որ օրինակ այս անձը, այս օր, այս ժամին, այս մեղքը գործած։ Կողոսացիս 2:14-ին ասում է, այդ պարտամուրհակը, որ մեր դեմ էր, նա խաչապայտի վրա մեխեց։ Եվ մենք պետք է ուրախանանք, հիմա ոչ մի դատապարտություն չկա նրանք, որ Հիսուս Քրիստոսի ներս են։ Այդ պարտամուրհակը, որ մեր դեմ էր, Քրիստոսի խաչելության միջոցով Աստված պատրեց։ Եվ էլ մեր դեմ ոչ մի պատիժ, ոչ մի դատաստան չկա։ Եկեղեցում շատ է խոսվում նրա մասին, սրա մասին, որ Հիսուսը խաչվեց։ Ես ուզում եմ երկու բան շեշտեմ։ Այդ որ Հիսուսը խաչվեց, պատմություն է, պատմական դեպք է։ Այդ որ Հիսուսը իմ համար խաչվեց, դա փրկություն է։ Այդ որ Հիսուսը Աստված է, գիտելիք է, և գիտելիքները մեզ չեն փրկում, այդ որ Հիսուսը իմ Աստվածն է, դա փրկություն է։ Թող այն ինչ որ լսում ենք, կարողանանք մեր անձնական կյանքին գործադրենք, հավատքով ընդունենք դրանք, կանգնենք այդ խոստումների վրա, համարձակությամբ աղոթենք, այդ բոլոր արդյունքները, որ Քրիստոսի խաչելության միջոցով մեր համար պատրաստվել է, դրանք օգտվենք։ Պողոս առաքյալը մետեղ ասում է եկեղեցուն, վախենում եմ, որ իմ բոլոր աշխատանքը ձեր համար իզուր լինի։ Եվ երբեմն դժբախտաբար մենք հավատացյալներս այդ բոլոր բաներից, որ Աստված մեր համար պատրաստել է, չենք օգտվում։ Եվ դրա համար չենք կարող այդ ազդեցիկ հավատացյալները, որ Տեր ուզում է լինենք։ Առաջին Հովհաննեսին գրված է, որ գրեցի ձեզ, որպեսզի մեղք չգործեք, բայց եթե մեղք գործեք, բարեխոս ունենք Հիսուս Քրիստոսին։ Ուրիշ տեղ գրված է, որ որդու արյունը մեզ ամեն մեղքից մաքրում և ներում է։ Եվ մենք ուզում ենք, որ ամեն հավատացյալ ես վստահություն ունենա, որ Հիսուս Քրիստոսի արյան միջոցով իր մեղքերը մաքրվել է, սրբվել է և ինքը արդարացել է, Քրիստոսի արյան և Քրիստոսի խաչելության միջոցով։ Եվ ես պետք է հավատքով ընդունենք, Աստու խոսքը ասում է, առանց արյուն թափելու թողություն չկա։ Եթե Աստված մեզ ներեր առանց Քրիստոսի խաչելության, այն ժամանակ արդար Աստված չէր լինի։ Աստված ասեց, մեղքի վարձքը մահ է, բայց փոխարեն մենք մահանինք, մենք դատապարտվինք միածին որդին, իջավ աշխարհ, և մեր մեղքը վերցնելով իր վրա, մեր համար մեռավ, որպեսզի մենք իր համար ապրենք։ Խաչելության պատկամը, որ իրաներս Պողոս առաքյալ ասում է, զորություն կա
դա է։ Նա մեռավ ինձ համար, որ ես ապրեմ իր համար։ Դա ամեն քրիստոնյայի ամեն մեկիս կոչումը պետք է լինի։ Ապրենք նրա համար, որ մեռավ մեզ համար։ Երկրորդ արդյունքը, որ կարող ենք ասենք Քրիստոսի խաչելության միջոցով, մեր խաղաղության համար նա պատիժ գրեց։ Նորից Եսայա մարգարեն ասում, Քրիստոս անխաղացավ, որպեսի մենք խաղաղությունը ստանանք։ Երբ նայենք այդ ժամանակ, որ Քրիստոսի չարչարանքների պահին, Գեցեմանի պարտեզում միջև Գողգոթա, Քրիստոս ինչպես չարչարանքվավ, ոչ թե մենակ մարմնով, այլ հոգիով։ Աստու խոսքը ասում է առաջին Թեսաղոնիկեցիներին, որ Աստված կամենում է, որ մեր մարմինը, շունչը և հոգին ամբողջովին կատարյալ լինի։ Քրիստոսին խայտառակեցրին, Քրիստոսին մերկացրին, երեսին թքեցին, անարգեցին, ծաղրեցին, իրան մենակ թողեցին, և ես ամենը պատահեց Քրիստոսի համար, որ այսօր մարդիկ, որ նման զգացմունքներ ունեն, մարդիկ, որ հոգսերով լի են, տխրություններով լի են, բերերով ծանրաբերված են, դեպրեսիաներ ունեն, մենակություններ ունեն, այսօր ինչքան մարդիկ մենակ են, լքվածություններ ունեն, Տերը այդ բոլորը ուզում է բժշկի։ Մեր խաղաղության համար նա պատիժ գրեց։ Նա պատիժ գրեց, գրել է, ուրեմն մենք անխաղ լինելու ոչ մի իրավունք չունենք։ Նա մեր խաղաղության իշխանն է։ Հրավիրենք նրան, որ գա մեր փոթորկոտ սրտերի ներս, փոթորկոտ կյանքերի ներս, փոթորկոտ ընտանիքների ներս և խաղաղությամբ իշխի։ Նա մեր սրտերում ապրում է, բայց դա բավական չի։ Պետք է մեր ամբողջ կյանքը նվիրենք իրան, մեր ամբողջ ժամերը նվիրենք իրան։ Նա իր ամբողջ ինչը տվեց մեզ, խաչի վրա նա իր մարմինը տվեց մեզ, իր արյունը տվեց մեզ, Պենտեկոստեի օրը իր հոգին տվեց մեզ, պատարագի ընթացքին իր մարմին և արյունն է տալիս մեզ։ Նա մի Աստված է, որ ամեն ինչը տվեց մեզ, և մեզանից էլ պահանջում է, որ մենք էլ ամեն բան հանձնենք իրան և նվիրենք իրան։ Ուրեմն Աստված կամենում է, որ մեր վերքերը, եթե վերքեր ունենք, եթե անմխիթարություն կա մեր սրտերում, եթե ցավեր կա, հոգսեր կա, անպատասխան աղոթներ կա, որ դրանք մեզի տխրացրերա, վերք է պատճառել մեր սրտում, Քրիստոսի խաչը ուզում է բուժի մեր սրտերը։ Հավատքի կյանքը մենակ այդ չի, որ մենք հավատքի ենք գալիս, այս աշխարհում պետք է տանջվենք, չարչարվենք, հետո ենք դրախտ։ Աստված այս երկրի վրա էլ մեր համար անելիք ունի։ Նա ուզում է մեր ցավերը, մեր վերքերը բժշկի։ Նա մխիթարության Աստված է, նա խաղաղության Աստված է, նա ուրախության Աստված է, նա հույսի Աստված է, նա կյանքի Աստված է, և ուզում է մեր սրտերը ուրախությամբ, խաղաղությամբ, հույսով լցնի։ Քիչ առաջ եղբայր Ամլետը ասավ, նա մեզ գնավ իր արյունով։ Եվ ամեն հավատացյալ պետք է այդ զգացմունքը ունենա, այդ միտքը մտածի, որ ես իմը չեմ։ Եթե ես իմն եմ, երբեմն մարդկանց ասում ենք, ես գործը մի արա, ես գործ սխալա, ասում է, իմ կյանքն է, իմ մարմինն է, ինչ ուզում եմ կանեմ։ Բայց հավատացյալը ոչ մի բան իրանը չի, որովհետև մենք գնվել ենք Քրիստոսի արյունով, մենք Քրիստոսինն ենք, մեր մարմինը Քրիստոսինն է, մեր միտքը Քրիստոսինն է, մեր ժամերը Քրիստոսինն է, մեր ունեցվածքը, հողերը, դրամը Քրիստոսինն է, մեր կարողությունները Քրիստոսինն է, և ամեն հավատացյալ պետք է այդպես մտածի։ Եվ այս տոնի օրերը առիթը, որպեսզի մենք վերանայենք մեր կյանքը, վերանորոգենք մեր կյանքը, եթե հեռացել ենք այս սկզբունքներից, որ
ավետարանական սկզբունքներ են, վերանորոգենք եւ վերադառնանք դրանց։ Ուրիշ բանը, որ կատարվում է Քրիստոսի խաչելության միջոցով, նորից Եսայա մարգարեի ներս, նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Հինգ տակարանում Աստված Իսրայելին ասավ, եթե չանեք այն գործերը, որ Եգիպտոսի երկրում անում եք, ես ձեզ կբժշկեմ ձեր հիվանդություններից, որովհետև ես ձեր Եհովա բժշկող Աստվածն եմ։ Նոր կտակարանում Հիսուս Քրիստոսը հիվաններին բժշկում էր։ Եկեղեցին առաքյալները նույն գործը արան, եւ այսօր եկեղեցին եւ նույնպես մեր եկեղեցին իր 7 խորհուրդներից մեկը կարգ հիվանդածն է։ Մենք հավատում ենք հիվանների բժշկության։ Իհարկե դա չի նշանակում, որ բոլոր հիվանները պետք է բժշկվեն, բայց մենք հավատում ենք, որ Աստված լսում է մեր աղոթները, եւ բոլոր այնինչ, որ իր կամքին է աշտինի, կբժշկվեն։ Մենք պետք է հավատանք, որ այսօր էլ Աստված կամենում է իր ձեռքը երկարացնի, մեր աղոթները պատասխանի։ Այսօր էլ անհավատ մարդիկ կարիք ունեն տեսնելու հրաշքների, եւ դրա համար մենք պետք է հավատքով աղոթենք, հավատքով աղոթենք եւ հանձնենք իրան։ Եթե չբժշկվեց, հանձնվենք Աստծո կամքին, բայց մեր պարտականությունը, եկեղեցու պարտականությունը է դա, որ աղոթի նույնպես ֆիզիկական հիվանդների համար, որպեսի բժշկվեն։ Հովանես Արաքյալը ավետարանում գրում է, եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա, ով ինձ հավատում է, ինչպես գիրքն է ասում, նրա ներսից կենդանի ջրերի գետեր պիտի բխեն։ Նա այս ասում էր հոգու մասին, որն ընդունելու էին իրեն հավատացյալները, քանի որ հոգին դեռևս չկար, որովհետև Հիսուսը դեռ փառավորված չէր։ Երբ խոսում է Սուրբ Հոգու գետերի մասին եւ Հիսուսի փառավորման մասին, Հիսուսի փառավորումը միտքը Քրիստոսի խաչելությունը եւ հարությունն է։ Եվ եթե այսօր Քրիստոս խաչվերա եւ հարություն առել, եթե հիշեք, Քրիստոսի կողին, երբ նիզակ են խփում, արյուն եւ ջուրա դուրս գալիս, տարբեր մեկնություններ կա դրա մասին։ Արյունը Քրիստոսի փրկար արյունն է, ջուրը կարող է մկրտության ջուր լինի, բայց միևնույն ժամանակ ջուրը խորհրդանիշն է Սուրբ Հոգու։ Քրիստոսի կողքից խաչելության պահին Սուրբ Հոգի բխում է, Սուրբ Հոգին դուրս է գալիս, եւ այդ իրավունքը տրվում է, որ ամեն հավատացյալի ներսից Սուրբ Հոգու գետեր, կենդանի ջրերի գետեր բխեն։ Եվ այս կենդանի ջրերի գետեր ինչ են, իմանում եք, կարեք ասեք, ինչ գետեր պետք է մեր ներսից բխի։ Ուրիշ գետեր մատ չեն։ Սեր, սրբություն, զորություն, քաջություն, ուրախություն, խաղաղություն, եւ սրանք պետք է մեր ներսից բխեն դուրս։ Ուրախություն, զորություն, համարձակություն, աղոթքի պատասխաններ, եւ սրանք Քրիստոս պատրաստել է մեզ համար։ Ուրեմն Քրիստոսի քաջելության ուրիշ արդյունքներից է դա, որ Սուրբ Հոգին առատ օրեն տրվում է հավատացյալներին։ Եկեղեցին Քրիստոսի հարսն է, եւ ամեն հավատացյալ պետք է նայի իրեն որպես Քրիստոսի հարսը։ Եվ Փեսեն կամենում է, որ եկեղեցուն իր հարսին զարդարի Սուրբ Հոգու շնորհքներով։ Դրա համար մենք չպետք է զարմանանք, որ շնորհքներ տեսնում ենք, պետք է զարմանանք, եթե շնորհքներ չենք տեսնում։ Մենք պետք է խնդրենք դրա համար Աստծո կամքի ներս, որ Աստված տա նման շնորհքներ եկեղեցին։ Երբեմն մենք լսում ենք, մարդիկ ասում են, Սուրբ Հոգու շնորհքները
առաքելական եկեղեցունը չի, բայց դա սխալ եւ անհիմն խոսք է։ Մենք ամեն պատարակի ընթացքին պատարակիչ աղոթումը լցրում ես քո Սուրբ Հոգով։ Հավատով խոստովանիմի մեջ 5-րդ թիվ 5-ի ներս այսպես են աղոթում, որ ինչ, այդպես որ առաքյալները խոսեցին լեզուներով, դուր որ մենք էլ խոսանք։ Մենք բազմաթիվ սուրբեր ենք ունեցել, տեսիլք են տեսել, բազմաթիվ սուրբեր ենք ունեցել, հրաշքներ են արել, հիվաններ են բժշկել, եւ եթե մի հոգի ուրանում է Սուրբ Հոգու շնորներ, ուրանում է եկեղեցու պատմությունը, ուրանում է այդ սուրբերին, որ մենք տոնում ենք։ Ուրեմն Քրիստոսի խաչելության արդյունքը է դա, որ Աստված առատորեն ուզում է Սուրբ Հոգին տա։ Հովանես առաքյալ ասում, Աստված չափով Սուրբ Հոգին չի տալիս։ Նա առատ Աստված է, հարուստ Աստված է։ Եթե հիշեք, Եղիսե Մարգարեի ժամանակ էր, որ մի այրիկին էր, որ ոչինչ չուներ, եւ եկավ Եղիսեն, ասավ գնա աման առ, եւ ինչքան որ աման առավ, Աստված դրանք լցրավ։ Աստված կարող է մեր դատարկ ամանները լցնի, դատարկ սրտերը լցնի։ Սուրբ Հոգու համար մենք սկզբից պետք է առաջ դատարկվենք, որ հետո կարողանանք լցվենք։ Հինգերորդ կետը, ուրեմն 4 բան չէ հիմա ասերը, Քրիստոս խաչվավ, որպեսի մեր մեղքերը ներվեն, եւ որպեսի մենք վստահություն ունենանք, որ մեր մեղքերը ներվել են։ Քրիստոս խաչվեց, որպեսի մենք մեր բոլոր վերքերից, բոլոր հոգսերից, բոլոր ցավերից, որ մեր հոգու վրա անցյալից ազդերա, մեզ անխաղացնում է, բոլոր անմխիթարություններից բժշկվենք։ Երրորդը, Քրիստոս խաչվեց, որպեսի նրա խաչելության միջոցով, նրա վերքերի միջոցով մենք բժշկվենք։ Չորրորդը, Քրիստոս խաչվեց, որպեսի Սուրբ Հոգին մենք առատորեն ընդունենք, եւ ոչ թե այդ ընդունենք դրա համար, որ մենք մեզ ցույց տանք, մենք դրանով բարձենանք, այլ դրա համար, որ ամեն հավատացյալ առաքելություն ունի։ Աստված մեզ չի փրկել մենակ դրա համար, որ մեզ դրախ տանի, Աստված մեզ փրկել է դրա համար, որ մենք գոչում ունենք, առաքելություն ունենք, ամեն մեկս պետք է մեր շրջակայքում լույս եւ աղ լինենք։ Հինգերորդ բանը, Քրիստոս խաչվավ հաղթելու համար մարդու թշնամիներին։ Հայրվաղենակն էր ասում, ամեն քրիստոնյա, ամեն մարդ 4 թշնամի ունի. Սատանան, մեղքը, մահը եւ դժոխքը։ Եվ Քրիստոսը բարի լուր է դա, որ ամենին հաղթավ։ Քրիստոս իր խաչելությամբ սատանային հաղթեց, Քրիստոս իր խաչելությամբ մահին հաղթեց, Քրիստոս իր խաչելությամբ դժոխքին հաղթեց, եւ Քրիստոս իր խաչելությամբ մեղքին հաղթեց։ Եվ մենք պետք է հավատանք եւ ապրենք դրան։ Հայտնության գրքին գրված է, մեր եղբայրները հաղթեցին նրան չարին, գարան արյունին եւ նրա վկայության խոսքով։ Գառնուկի արյունով մենք կարող ենք սատանային հաղթենք։ Հայրվաղենակ նրա ասում, եթե սատանան մեր հետ գործ չունի, ցույց է տալիս, որ մենք էլ իր հետ գործ չունենք։ Բայց եթե սատանան մեզ անհանգստացնում է, մենք պետք է իմանանք, մենք էլ իրան անհանգստացնում ենք։ Ուրեմն բարի լուր է դա, որ եթե ձեր կյանքում ունեք դժվարություններ, այդ ցույց է տալիս, որ դուք սատանային, ձեր աղոթները, ձեր ներկայությունը եկեղեցում, ձեր ծառայությունը, որ անում եք, դուք սատանային անհանգստացնում եք, եւ նա ուզում է ձեզ վիրավորի։ Եվ այդ վերքերը արժեք ունեն։ Այդպես որ երկու զինվոր, որ գնում են զինվորության, պատերազմի, այն որ վիրավոր է
վերադառնում ավելի արժեք ունի։ Նույնպես եթե մենք պատերազմի ներս ենք եւ վիրավորվենք, չտխրենք, իմանանք, որ Տերը մեր վերքերին, որ Աստծու ծառայության ներս սատանայի կողմից եկերա, նա կարևորություն է տալիս։ Պետք է իմանանք, որ Աստծու խոսքը բազում խոստումներ կա, որ նա, որ մեր մեջ է, ավելի զորավոր է նրանից, որ աշխարհում է։ Մենք կանչվել ենք սատանայի գործերը ոչնչացնելու, այդպես որ Քրիստոս ոչնչացրեց։ Եկեղեցին կանչվել է Քրիստոսի գործը շարունակելու։ Մենք կանչվել ենք դժոխքը դատարկելու և դրախտը լցնելու։ Ուրեմն, մենք մեծ պարտականություն ունենք ամեն մեկս։ Ես կարևոր մի բան եմ ասեմ, այդպես որ իմանում եք խաչվերացի տոնը, այդ տոննա, որ խաչը 14 տարի Պարսկաստանում է լինում, և այսօր ես Պարսկաստանից եմ եկել Աստծո խոսքը փոխանցում, և ուզում եմ ասեմ, որ հատուկ ձեր աղոթներում հիշեք, թե քրիստոնյաներին, թե Պարսկաստանը, որ Աստծու կամքը կատարվի այդ երկրի ներս են։ Ուրեմն, սատանան մեր վրա ոչ մեծ զորություն չունի, քրիստոնյայի վրա ոչ մեծ զորություն չունի։ Ես երբեմն հավատացյալներից ես հարցը հարցնում եմ, դուք եք սատանայից վախենում, թե սատանան է ձեզանից վախենում։ Այս հարցը մեկ պատասխան ունի։ Նա պետք է վախենա մեզանից, որովհետև մեր պաշտպանը Քրիստոսն է, Սուրբ Հոգին է։ Այդպես որ տեսնում եք, օրինակ, շատ հսկա մարդիկ, շատ ուժեղ մարդիկ, շատ թույլ ոստիկաններից, տկար ոստիկաններից վախենում են, պատճառ ինչ է, որովհետև պետությունը պաշտպանում է ոստիկանին։ Կարող է այդ մարդիկ, իրանք չեն վախանում ոստիկանից, բայց վախանում են այդ պետությունից, որ պաշտպանում այդ ոստիկանին։ Նույնպես չար անձամբ մեզանից չի վախանում, բայց որովհետև գիտի, որ Տերը մեզ հետ է, Սուրբ Հոգին մեր մեջ է, նա վախանում է մեզանից։ Ուրեմն առաջ գնանք ամեն մեկս, հավատալով, որ նա խաչի վրա սատանայի գլուխը ջախջախեց։ Առաջի Աստվածաշունչի խոստումը, ծննդոց 3:15, կնոջի սերունդից մեկը պետք է գա, որ պետք է ջախջախի սատանայի գլուխը, և այդ խոստումը Քրիստոսը իրականացրեց։ Եվ վերջի կետը, որ կարևոր է, Քրիստոսը խաչվեց, որպեսզի մենք հաղթական քրիստոնական կյանք ապրենք։ Քրիստոսը Աստծո խոսքը ասում է, նա աղկատացավ, որպեսզի մենք հարստանանք։ Մենք չենք քարոզում և չենք ընդունում այն քարոշչությունը, որ այսօր աշխարհում կա, որ հավատացյալները պետք է հարուստ լինեն, պետք է հիվանդ չլինեն։ Մենք հավատում ենք, որ հավատացյալներն էլ կարող է պատահի դժվարություններ ունենան, բայց ինչ որ լինի, Աստծո օրհնությունը անց հետ է։ Այս հարստությունը, որ մասին խոսում է, հոգևոր հարստություն է։ Քրիստոս խաչի վրա իրական աղկատացավ, մենակ ոչ մի ընկերի, մերկ առանց հագուստի, ծարավ առանց ջուր խմելու։ Եվ նա ընտրավ աղկատությունը, որպեսզի մենք այսօր հարստանանք, հարստանանք Աստծո խոսքի գիտության մեջ, հարստանանք աստվածաճանաչողության մեջ, հարստանանք աղոթքի ներս, հարստանանք սրբության մեջ, հարստանանք սիրո մեջ, խաղաղության մեջ, ուրախության մեջ, հարստանանք մեր պտուղներով, հարստանանք մեր ծառայության։ Ուրեմն ամեն մեկիս կոչումը պետք է լինի, որ հաղթական քրիստոնական կյանք ապրենք։ Նույնպես Քրիստոս իր խաչելությամբ, եթե հիշեք, այն ժամանակ, որ Քրիստոս խաչվեց, վարագույրը վրևից ցած պատրվեց,
Եվ ես համարձակությունը տվեց, որ ամեն հավատացյալ մտնի Աստծո ներկայության ներս։ Ամեն հավատացյալ պետք է համարձակ լինի։ Համարձակ և խոնար։ Երբեմն մարդիկ կարծում են նրանք, որ համարձակ են, հպարտ մարդիկ են, բայց մենք պետք է համարձակ լինենք և միևնույն ժամանակ խոնար։ Մենք պետք է հավատանք, որ Աստծո որդիներն ենք, մենք պետք է հավատանք, որ Քրիստոսի արյան միջոցով ներվել ենք, ընդունվել ենք, սիրվել ենք։ Եթե մենք չընդունենք, որ ներված ենք, չենք կարող ուրիշներին ներենք։ Եթե չընդունենք, որ Աստված մեզ սիրում է, մեր բոլոր տկարություններով հանդերձ, չենք կարող ուրիշներին սիրենք։ Մենք պետք է ընդունենք, որ այդ դուրը բաց է և համարձակորեն ներս մտնենք, բայց խոնարհությամբ։ Այս չի նշանակում, որ մենք պետք է Աստծուն հրաման տանք։ Երբեմն մարդիկ փոխարեն սատանային հրաման տան, Աստծուն են հրաման տալիս։ Մենք պետք է Աստծուն խնդրենք, Աստծու ողորմությունը խնդրենք, բայց հավատքով, բայց համարձակությամբ, բայց մտերմությամբ։ Մենք չպետք է, պետք է համարձակորեն մեր հավատքը հայտարարենք, համարձակորեն աղոթենք, համարձակորեն ներս մտնենք Աստծո ներկայության մեջ և Աստծուն հանդիպելու։ Եվ ի վերջո, եթե մենք խոսում ենք Քրիստոսի խաչելության մասին, չենք կարող չխոսանք Քրիստոսի հարության մասին։ Մենք չենք ընդունում, որ Քրիստոս խաչի վրա մնաց, այլ հավատում ենք, որ երրորդ օրը մեռելներից հարություն առավ և բարի լուրը սա, նա հարյավ մեռելներից։ Եվ ես բարի լուրն է, երբ հրեշտակները կանայք գնացին դատար գերեզմանը տեսան, հրեշտակները իրանց ասան, որ նա այստեղ չի, հարություն առել։ Նա գերեզմանի ներս չմնաց, որպեսզի այսօր այստեղ լինի։ Նա այսօր այստեղ է, մեր ներս է, լսում է մեր աղոթները, լսում է մեր սրտի որոշումները, և ամեն մեկիս սրտի ներս ուզում է գործի, Աստված ամեն մեկիս ներս անելու գործ ունի։ Քրիստոս ասաց, իմ Հայրը գործում է, ես էլ գործում եմ։ Եվ Քրիստոս այստեղ եկել է, ոչ թե մեր նայելու մեզ, ոչ թե օրվա պատկամը լսելու, այլ եկել է, որ մեկ առ մեկիս սրտի ներս, կյանքի ներս, մտքի ներս գործելու։ Եկել է, որպեսզի մեզ փոխի, եկել է, որպեսզի մեզ օրհնի։ Եվ իմ խնդրանք սա ամեն մեկս, նույնպես ես ինքս, առիթ այսօր ես խաչվերացի տոնին, որպեսի վերանայենք մեր կյանքը, վերանայենք մեր ուխտը և կրկին ապաշխարենք մեր մեղքերից։ Եթե Աստծո խոսքը չենք ընթերցում ամենօրյա, եթե ամենօրյա աղոթք չունենք, եթե քիչ ենք մասնակցում եկեղեցի աղոթքի, վերանայենք, նոր որոշումներ տանք, որպեսի կյանքը մերը այդպես լինի, որ Տերը կամենում է։ Թող իրավունք չտանք այդ սերմերը, որ իմացանվում է, քիչ հետո սատանան գա և գողանա։ Երբեմն մարդիկ գալիս են եկեղեցի, գնում են տարիներ և ոչ մի բան չի լինում։ Եվ շատ տխրալի է։ Իրավունք չտանք, պահենք այդ սերմերը մեր սրտի ներս և թողնենք դրանք 30, 60 և 100 պտուղ տան։ Ամեն, թող Տերը փառավորվի։